Корни Кристаллайн Амов Джуж Патмаканах Пюриц. Պատմությունից 106 տարի անց ինչ պետք է դասեր քաղենք։ Պետք է դասեր քաղենք, որ մեր ազգը պետք է լինի համախմբված, պետք է մեր ազգում չլինեն բաժանումներ, սևերի եւ սպիտակների, նորերի, հների, թշնամիների, համախոհների, կամ մեկ ազգ, կամ մեկ ժողովուրդ եւ կամ մեկ նպատակ։ Եթե մենք ունենանք այդ գիտակցումը, ես կարծում եմ, այլևս երբեք հայ ժողովրդի նկատմամբ նման ոչռագործություններ եւ ոտնձգություններ որևէ մեկը թույլ չի տա։ Հարում Համեցյան, Նիկոլ Փաշինյանը կատարում է արդեն իսկ չհայտարարված քարոզարշավ։ Ինչ դիրքորոշում ունի սպասվող ընտրությունների վերաբերյալ հայրենիք կուսակցությունը, մասնակցելու է թե ոչ եւ ինչ ձևաչափով։ Հայրենիք կուսակցությունը ի սկզբանե հայտարարել էր, որ եթե լինեն ընտրություններ անկախ մեր կամքից, եւ Նիկոլ Փաշինյանը շարունակի պաշտոնավարել, այնուամենայնիվ մենք կմասնակցենք այդ ընտրություններին։ Ընտրությունները դեռևս հայտարարված չեն։ Facebook-յան գրառումը դա հիմք չէ ընտրություններ անցկացնելու կամ ընտրություններին պատրաստվելու։ Բան չմնաց, կարծում եմ առաջիկա օրերին արդեն կհանգուցալուծվի այդ հարցը եւ մենք ունենանք երևի թե արտերտ խորհրդանական ընտրություններ, թե ինչ ձևաչափով կմասնակցի հայրենիք կուսակցությունը, այս պահին ձերս կմնան պատասխանել, ընդհանում են կուսակցությունների, տարբեր կուսակցությունների հետ մեր մասնակցության ձևաչափը, կլինի դա դաշինքով, թե կլինի միայնակ, դա առաջիկայում, երբ կլինեն արդեն իսկ հստակ ընտրության օրը նշանակված, այդ ժամանակ նոր կհայտարարենք։ Կան տեղեկություններ, որ ձեզ մերժում են, կան նաև տեղեկություններ, որ դուք կրկին իշխանության հետ փորձում եք գնալ կոնսենսուսի ճանապարհով, խնդրում եմ սրանց եւս անդրադարձեք։ Դա ստահոտ լուրեր են, որևէ իրականություն չկա այդ լուրերի հետ։ Ես բաժանում եմ այսօրվա քաղաքական դաշտը երկու մասի։ Կա քաղաքական ուժերի եւ անհատների մի խումբ, որոնք հակաիշխանականներ են, ավելի ժողովրդական լեզվով ասել հակա նիկոլականներ, ընդդիմություն, եւ կա մի խումբ, որոնք իշխանությունների հետ են։ Հայրենիք կուսակցությունը եւ ես անձամբ հստակ իմ տեղը տեսնում եմ հակաիշխանական ճամբարում, թե հակաիշխանական ճամբարում, որ ուժի հետ մենք կհամագործակցենք, որ ուժի հետ կմիավորվենք, դա այս պահին որևէ էական բան չի փոխի։ Համագործակցության ֆորմատ կար չստացվեց այստեղ։ Որն էր հայրենիքի փրկության շարժումը։ Ես չեմ կարծում, որ չստացվեց հայրենիքի փրկության շարժումը, ուներ իր առջև դրված մի քանի խնդիր։ Խնդիրներից մի քանիսը կարողացավ հայրենիքի փրկության շարժումը լուծել, մի քանիսը չկարողացավ լուծել։ Լուծել չկարողացավ Նիկոլ Փաշինյանի վարչապետությամբ արտահերթ ընտրություններ անցկացնելու հարցը, այսինքն ի սկզբանե մեր առջև դրված էր խնդիր արտադրել իշխանություններին հրաժարականի եւ արտահերթ խորհրդանական ընտրությունների անցկացում, բայց մի պայմանով, որ 1 տարի պետք է լինի անցումային կառավարություն։ Այդ օրակարգից անցումային կառավարության հատվածը չստացվեց, բայց ես կարծում եմ, որ հայրենիքի փրկության շարժումը հստակ կատարել է իր առջև դրված խնդիրը։ Այն է այսօր հանրության գրեթե մեծ մասի մոտ, գերակշռող մասի մոտ արդեն իսկ կասկած չկա, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա։ Ես նոր քայլում էի ներքևից մինչև հուշահամալիր, ես չտեսա մեկ մարդու, որը չմոտենա, չողջունի, չասի երբեք մեզ ազատում այս չարիքի իշխանությունից։ Հստակ ժողովրդի մեջ արդեն կա այդ մոտեցումը, կա այդ
համերաշխությունը կարող ենք ասել, որ այս իշխանությունները պետք է հեռանան։ Եվ ես կարծում եմ, որ այո, եթե այնուամենայնիվ լինեն արտերտ խորհրդանական ընտրություններ եւ Նիկոլ Փաշինյանը շարունակի իր պաշտոնավարումը, ընդդիմությունը պետք է ունենա մեկ նպատակ՝ հեռացնել Նիկոլ Փաշինյանին իշխանությունից։ Այս դեպքում ընտրությունների միջոցով ստացվում է ձեր բերումը լինելու են, եթե իհարկե այդպես լինի, եթե անցնեք մի քանի մանդատը, եւ նաեւ ինձ հետաքրքրում էր հայցի հետ կապված Նիկոլ Փաշինյանի դեմ հայցը դուք եթե եք վերցրել, եւ մեկ հարցեր ունեմ, վերջին անգամ Ալեն Սիմոնյանին երբ եք տեսել, եւ արդյոք իշխանությունները այսպես բանակնած ուղարկել են։ Ես ձեր գնահատականի հետ համաձայն չեմ, որ մի քանի մանդատ ենք ունենալու, ընդդիմությունը ունենալու է բավարարաչափ մանդատներ, որով կարողանալու է ձևավորել կառավարություն, ես դրա մեջ որևէ կասկած չունեմ։ Ինչ վերաբերում է հայցին, ելի եղել է շփոթմունք, երբ մեր հանրության, այդ թվում նաև լրագրողական հանրույթի ներկայացուցիչները կարդացել են միայն վերնագիրը։ Հայցը ներկայացված էր վարչապետի մամուլի խոսնակի եւ վարչապետի նկատմամբ վարչապետի մամուլի խոսնակի Facebook-յան էջում կատարված գրառման հետ կապված։ Քանի որ մամուլի խոսնակը վարչապետի նաեւ ի պաշտոն է հանդիսանում է վարչապետի ուղիղ խոսքը տարածող, մենք հայց ներկայացրել էինք թե վարչապետի, թե իր մամուլի խոսնակի դեմ։ Դատարանը արդյունքում ասեց, որ այդ լուրը տարածվել է մամուլի խոսնակի անձնական էջով Facebook-յան, եւ այդ դեպքում վարչապետը չի հանդիսանում պատասխանող կողմ, եւ այդ հիմնավորմամբ հետ է վերցվել վարչապետի դեմ ներկայացված հայցը։ Ինչ վերաբերում է Ալեն Սիմոնյանին, հանդիպել եմ մի քանի ամիս առաջ, ուղղակի տեսել ենք, խոսել ենք, որևէ քաղաքական քննարկում, որևէ բանագնացի ֆունկցիա նա չի կատարել։ Եվ դուք նաև հայտարարություն էիք արել կապված Նիկոլ Փաշինյանին, գիտեք, հիշում եք ամիսներ առաջ ծրար փոխանցելու հետ, հա, հակառակորդ պետության ազգային ապահովության ծառայության ղեկավարի կողմից։ Դուք հետևողական եք այս առումով, ինչ որ բան արվում է, թե չէ, որովհետև ձեր հայտարարությունը նաև հաջորդել էին գեներալների հայտարարություններ։ Ես ասել եմ, որ առհասարակ երրորդ Արցախյան պատերազմի սկսելու ընթացքի եւ արդյունքների հետ կապված պետքա անցկացվի խորը քննություն, եւ բոլոր հարցերի պատասխանները պետք է տրվեն ապագա հարուցվելի քրեական գործի շրջանակներում։ Ես ունեմ մեկ համոզմունք, որ այս իշխանությունների օրոք հնարավոր չէ ապահովել այդ քրեական գործի օբյեկտիվությունը։ Ուստի սպասենք շատ կարճ ժամանակ, ես համոզված եմ, որ կլինի իշխանափոխություն, կհարուցվի քրեական գործ, եւ բոլորը, այդ թվում եւ ես եւ մնացած գեներալները, ում մասին դուք խոսեցիք, իրենց ունեցած բոլոր տեղեկությունները կտրամադրեն իրավապահ մարմիններին։